Փոքրիկ երեխեք եւ մեծ երեխեք։ Եմ, որ այսօր գտնվում եմ Մխիթար Սեբաստացի կրթահամալիրում։ Ես Գևորգ Մելտոնյանն եմ, նկարիչ եմ, Նկարիչների միության անդամ եւ Արագածոտնի մարզի մասնաճյուղի Հայաստանի նկարիչների միության ղեկավար։ Եվ ապրում եմ Աշտարակում։ Աշտարակում ծնվել եմ, մինչ այսօր ես ապրում եմ, որտեղ ես ստեղծագործում եմ։ Հիմա այսօրվա մեր հանդիպումը գրաֆիկական նյութերից, ամենահայտնի նյութերից ջրաներկի մասին է խոսքը լինելու։ Այլ ես կնկարեմ կասկած Մոսկովյան ճանապարհը։ Եվ սա արդյունքն է այն շատ նկարելու, որ ես տարիների ընթացքում մոտեցումով նկարել, կոմպոզիցիան շենքի պարտադիր չի, օրինակ իմ դեպքում մանրամասն քար առ քար նկարել։ Նկարչության ժամանակ սպիտակ տեղեր որոշակի թողնել։ Նայեք այս պահը, երեխեք, ինչ ենք անում, օրինակ, այս լարերը, չէ, ոնց որ սենց եկել ա, չէ, տրանսպորտը, խորաձև, չէ, այս տպավորությունն ենք ստանում։ Հիմա, այստեղից արդեն ոչ այնքան ուժեղ, թեթև, թեթև, սենց ենք անում, ֆորմը։ Լավ մուգ անենք, իբր բանա, սենց մի հատ հատված է, էլի, դեպի շենքի ինչ-որ մուտք, սենց։ Դեղձը այտենց պարտադիր է։ Պարը, պարը եթե լիներ միայն այս պատմությունը, որպեսզի մենք ունենանք, մնա, որ Օշականն ա, ստեղ եղել ա սա, դե փաստերով ես օրինակ փաստագրում եմ։ Ինքի նորակառույց, նոր կառուցվող Սուրբ Խաչ եկեղեցին է, երեխեք, դեռ աշխատանքային փուլում են վարպետները, այստեղ կտեսնեք դուք։ Ես աշխատում եմ որոշակիորեն կիսաթվա նկարները։ Պարը, որ տանում ա դեպի էլի մտքերով մարդուն, հայ մարդուն, չէ, այս մի հոգին ասենք ես եմ, դու ես, ես, մյուսն ա, մենք բոլորս ենք։ Հեռվից, այո, պարզ երևում ա, չէ, ինչպես դուք ասեցիք, ոնց որ ֆոտո լինի, չէ, հեռվից։ Բայց սկզբի հենց մոտիկից նայում ես։ Երեխեք, ելեք, նայեք, ազատ, տենց, ջրաներկն էլ տենց ունի հնարավորություն։